Բարև բոլորին, դուք գտնում եք Զվանոք Թիվալիքում։ Այսօր մենք նկարում ենք, պատվիրել ենք SS բանը Darknet-ից վիդեոյի երկրորդ մասը։ Առաջին մասը ձեզ դուր եկա, եթե դուք չգիտեք ինչ վիդեո է այդ, ու առաջին անգամ եք ընդհանրապես ալիքում, կընտրեի նախ պատճառտագրվել ու լայք դնել։ Առաջին մասը այստեղ գտնեմ իր ասիլքեն, դուք կարող եք մտնել առաջին մասն այն, իսկ հիմա մի փոքր ծանոթացնեմ թե ինչ է այդ։ Ժողովուրդ Darknet-ը նենց կարգա, որ ունեն մուտք շատ քիչ մարդիկ, ուտեղ լուրջ, անհնար է մուտք գործել սովորական մարդուն, ուտեղ կա ամեն ինչ, պարեսպուն մարդու ամեն ինչ կարաս պատ։ Ու իրանք չեն բերում պատվերը սովորական ճանապարով, իրանք դրում են ինչ-որ մի տեղ, ուղարկում են քեզ գեոլոկացիան ու նկարներին ուղարկում մի քանի, դու պիտի կարողանաս գտնես այդ նկարներով այդ գեոլոկացիայով քո պատվերը։ Անցած անգամ ինձ ուղարկել են ինչ-որ զաբրոշկե, ու տեղ եմ ես գտել, իսկ այս անգամ լրիվ ուրիշ տեղ ա եղել ու լրիվ ուրիշ էմոցիաներով։ Մի խոսքով, ժողովուրդ, եկեք մի հատ այդ նկարներ տնեմ, էսի իրանք ուղարկել են առաջին նկարը, էսի երկրորդ նկարը, էսի երրորդը և այլը։ Իրանք ուղարկել են այս նկարները, ես պիտի փորձեմ այս նկարներով գտնեմ։ Ժողովուրդ, նաև ասեմ, որ ամբողջ իմ մասի մեջ անհնար է դնել, որովհետև վիդեոն անիմաստ երկար կլիներ ու սենց ավելի լավ ինտրիգային կլինի ու ավելի հետաքրքիր կլինի ձեզ վիդեոն նայելը։ Երկրորդ մասի համար ժողովուրդ, եկեք այս վիդեոյի տակ հավաքենք 1000 լայք, հենց 1000 լայք խփեց նույն վարքային ես գցում եմ երկրորդ մասը ու եկեք հասնենք 15000 բաժանորդ։ Եկեք շատ չծկծկեմ, ձեր ներվերը սենց ոնց ասեմ, չծկեմ, երկարացնեմ, անիմաստ եկեք չխոսամ, անիմաստ ժամանակ չծկեմ, որ վիդեոն երկար լինի։ Ժողովուրդ, եկեք արդեն գնանք ու տեսնենք թե ոնց, որտեղ, ինչպես եմ գտել կամ գտել եմ թե չէ, գնացեք։ Ես հիմա գտնվում եմ իրանց ուղարկածների մոտակայքում, ստեղ գալիս է թեթև անձրև ու անձրև ուժեղանում է ու հոլը ոչ ուգեմ պետք է շատ ուժեղանա։ Ժողովուրդ, սենց կորած տեղ ինչպես միշտ։ Ես առաջարկում եմ, ես փորձեմ ինչ-որ գոնե մոտավոր բաներ գտնել ու անցնել առաջ, ստեղ անձրև ուժեղանում է, ես ինչ պտի անեմ, ես կթեքեմ էտ, ստեղ իմ ուժեղ անձրև կա, բայց ոչինչ անձրև նի պամեխը, որովհետև մենք ունենք գլավնոյի ցել, այսօր ու պտի կտնենք էտի անպայման, գնացինք։ Ժողովուրդ, ես իմի անձրևից եմ ստեպ աղկվել, որովհետև ահավոր անձրև ուժեղանում է ու ամպերին նայելով ինքը պիտի հլ ուժեղանա, ես մենակ եմ ինչպես միշտ, կայծակ մի պասեմ գոնե մի քիչ թեթևան անձրևը ու ես հումա ես արդեն մոտ եմ, որովհետև գտնվում եմ ժողովուրդ այս սենց տեղում, ստեղ լրիվ հետևը սենց ծառներ բաները, այն մյուս կողմում մեծ ժողովուրդ, մեծ դաշտ լիքը տարությամբ, դժվար ինձ հումա դաշտի մեջ տրեմ, որովհետև էտի արդեն ու ահավոր կլինի, հաստատ էստի չէի գտնի, ինձ թվում է ես մոտ եմ արդեն ու եկեք փորձենք գտնենք, արդեն վստահ եմ, որ ես մոտ եմ, որովհետև պրոստը չեմ ուզում ես առաջ գնամ, որտեղ ժողովուրդ ահա որ անձրև ակալի ու ես 1000% կթրջվեմ, ինձ թվում է դա հաստատ տեղին չի դրա համար, ես չգիտեմ էլ ինչա, որովհետև երբ որ ես զակազ եմ տվել, իրանք ասել են, որ կարելի կարոպկա, կարելի էլի չամադան ու կարելի փոքր պակետ, ես որ ես ոչ մի բան հիմա չգիտեմ, պիտի մանգամ ու գտնեմ, բայց սպասեմ ժողովուրդ կոնե մի քիչ թեթևան անձրև, որովհետև սենց անձրևի տակ ես թվում անհնար առաջ գնալը, բայց ես թվում ես մոտ եմ, որովհետև հիմա այստես ցույց տամ, սենց տեղ եմ գտել, ճիշտ է, այնտեղ ուրիշ ձև է լրիվ նկարած, չգիտեմ, բայց ես թվում ես մոտ եմ, որովհետև նայեք, այդպես դաշտ է դիմացը, արևահելուն, բայց ուժեղ անձրև է գալի, ինձ թվում է ժողովուրդ, ստեղ սենց տեղ կա, պիտի որ ստեղաներ լինի, ուրիշ տեղ ես թվում է չի լինի։ Իսկ իմ ես այս տանջանքների համար, որ հիմա ես անձրևի տակ ես թրջվում եմ, եկեք ժողովուրդ, պրոստը ձեր օգնությունը կլինի դնել լայք, ուրիշ ոչ բան չեմ ուզում, եկեք մի հատ ես իմ սպիտակ պոտասներ ուստամ, խեմ ես սպիտակ ակե վաբշե։ Ստեղ նայեք, սպիտակից սև ու կես էլ չի մնացել։ Սիրո ժողովուրդ, ես սպասեմ մի քիչ հանգստանա, որովհետև տեսնում եմ, որ ամբերը հլը ահավոր են ու արևը ճիշտ է կա, բայց ահավոր ձևից տեղ ամպեր են, ես սպասեմ մի քիչ հանգստանա ու սկսենք արդեն մեր փնտրտուքները։ Ժողովուրդ, ես արդեն սպասում եմ տենց մի 20 րոպե ու ես անձրևը չի ուզում հանդարտվի, հենց էլ անձրևը, որ ոչ դանդաղ է, ոչ շատ ուժեղ է, չգիտես էլ, ստեղ ծիածան է տաժել է արևը, այդ կարգի, որ արևը հետևից խփում է,
Բայց հլը անհնար է ինձ թվում առաջ գնալ, որովհետև էսի ուժեղա ու ես հաստատ տեսամ կթրջվեմ, բայց ինձ թվում է փորձեմ։ Կամերան նայեք ուր եմ դրել, այս էստեղ կամերա եմ դրել, վրեն փակել եմ, որ ես ընդեղ անցնեմ կամերան ստեղից նկարի, ես ստեղից նկարեմ։ Սիրուն բան, այ այս դիա։ Դիմասնա վիդեոն ես ինչ եմ եկել ստեղ խոսում ընդհանրապես։ Բայց լավ, սպասեմ ժողովուրդ։ Մի քանի րոպե թող էսի լրիվ հանդարտվի ու ինձ էս իրավիճակ արդեն չի դզում։ Ես ինչքան սպասեցի ես անձրևը չհանդարտվեց, ես որ ես որոշում եմ անցնեմ ես զաբոր արդեն թկած անձրևի վրա իսկականից։ Ոչ ներբունա, ոչ հավես։ Լավ անցա չէ։ Տակ, վսյո, մենք գտնվում ենք զաբորի մյուս կողմում, ոչինչ սիրուն տեղային արդ։ Տակ, սուրեմ են ժողովուրդ, հիմա ցույց տամ ստեղ ինչա։ Ստեղ սն ստեղ էր, անցնում ես ստեղով ջուր, որովհետև մենք ինչպես ասեցի, մենք դաշտի դիմաց ենք հիմա մեծ։ Ես ստեղ էր, ինչու՞ մաստեղաներ կարա մեծ հաջողությամբ լինի։ Հո, հիմա մենք պիտի ստեղահավոր ուշադրինանք, իսկ ցույց տամ այս բանջի ոչերի մեջ պատասխանեմ, ես դժվարճերի մեջ մտնեմ այսօր, պատասխանեմ ես դժվարճերի մեջ մտնեմ այսօր։ Եկեք փորձենք գտնենք, չգիտեմ ինձ երևա թե չէ, եկեք մի հատ սենց անեմ։ Սպասեք։ Լյա։ Որ ես սախսեն սպաները կպնում։ Ես իմ սպիտակ բոթասներով։ Արդեն են առաջարկում եմ սկսենք։ Տղաները այս էս բաներ եմ տենում, էսի բանը էլի ժողովուրդ, որ ջուրը իրենց ուզած կողմով գնա։ Հիմա սրա կողքեր օրիգինալ փլուսա ոտեր ծակում է ժողովուրդ։ Ես չգիտեմ էլի ինչա։ Չէ, շատ հեշտ կա արդի սենց էլ էր։ Ինչպես ասեցի, ես հիմա չեմ վերցրել ոչ լապատկա, ոչ մի բան ու ես չգիտեմ ոնց պիտի ստեղ բան ճարեմ։ Եկեք մի քիչ այն կողմի վրա գնամ փորձեմ։ Եկեք մի քիչ այն կողմի վրա գնամ փորձեմ։ Տաքս։ Այս կողմի վրա ինձ թվում է որոշ մի բան չճարվի, բայց դաշտում չգիտեմ ով է խելար, որ ստեղաներ բան պահի, որովհետև թվում է դարքն է դում գոնե դնողները կհասկանան, որ այդքան մարդ բան չի, որ հասնի դեղաներ ու ինչ-որ բան կտնի այս երկա տեղը։ Մոտակայքում կլինի ժողովուրդ, մոտակայքում կլինի ժողովուրդ, ու մենք պիտի փորձենք գտնենք պակետ գոնե, որովհետև մեծ հաջողությամբ այս անգամ կարող է պակետ լինի, որ դեմացած անգամ իրանք չամադան էին դրել։ Ես որ եկեք ես փորձեմ շարունակեմ փնտրտուկները։ Եկեք սկսենք ստեղաներ քանդել։ Եկեք սկսենք ստեղաներ քանդել։ Ես չունեի մեծ ոչինչ բան, բայց փորձեմ։ Չկա։ Ուհ։ Ստեղնայեք մեղուների բնակ էի ասում, մեղու մրջյունների բնակարանը քանդեցի։ Ոսեք մի հատ էսինց պետ վեկալ եմ։ Ոսեք մի հատ էսինց պետ վեկալ եմ։ Մես սերանով սենց։ Ոպ։ Ոպա։ Ոպ։ Ոպա։ Ոպ, ես ոնց որ տեկտա ինչ եմ վերցնելու։